անձը ընկճված է, երբ նեղությունն է իմ անսանդրացնում, և շարունակ կսպասեմ լռությանց մեջ, որ քո գալուց նստեմ ես քո կողքին, և շարունակ կսպասեմ լռությանց մեջ, որ քո գալուց նստեմ ես քո կողքին, նա ինձ արուց, որ կանգնեմ լեռների վրա, նա ինձ արուց, անցնեմ շուքի ձորով, զորավորեմ, երբ նա ուսերի վրա է, նա ինձ արուց, լինեմ անավելի, նա ինձ արուց, որ կանգնեմ լեռների վրա, նա ինձ արուց, անցնեմ շուքի ձորով, զորավորեմ, երբ նա ուսերի վրա է, նա ինձ արուց, լինեմ անավելի, էլ կյանք չկա առանց Հիսուս Քրիստոսի, անհանգիստ սիրտ գործում է անդադար, ու երբ որ գաս հավետ ուրախությունի, կնենք ես երկնքների երկրում, ու երբ որ գաս հավետ ուրախությունի, կնենք ես երկնքների երկրում, նա ինձ արուց, որ կանգնեմ լեռների վրա, նա ինձ արուց, անցնեմ շուքի ձորով, զորավորեմ, երբ նա ուսերի վրա է, նա ինձ արուց, լինեմ անավելի, նա ինձ արուց, որ կանգնեմ լեռների վրա, նա ինձ արուց, անցնեմ շուքի ձորով, զորավորեմ, երբ նա ուսերի վրա է, նա ինձ արուց, լինեմ անավելի, նա ինձ արուց, լինեմ Դու Տեր գիտես ամեն մեկին, դու աղոթի միշտ լսում ես և օգնում ես ինձ, ու ինձ տալիս անչափ ավելի ողորմությամբ քո պատում ես ինձ, դու գիտես ինձ, ու մագուց դու ես ինձ պահել ու պահպանել, այցելել ամեն օր ու ինձ սեր ցույց տվել, դու ես հովիվը իմ Տերը իմ, միշտ հավատարիմ, իմ Աստված իմ մեր, առանց քեզ չկա կյանք ես գիտեմ, դու իմ արքան ես
իմ Տերն ես Տեր գիտես ամեն մեկին դու աղոթի միշտ լսում ես և օգնում ես ինձ Տեր գիտես մարդկանց սիրտը չար դու քննում ես խորհուրդներն անց նենգուչար դու բանկուց դու ես ինձ պահելու պահպանել այցելելու ինձ սեր ցույց տվել դու ես հովիվը իմ Տերը իմ միշտ հավատարիմ իմ Աստված իմ բերք առանց քեզ չկա կյանք ես գիտեմ դու իմ անկան ես ու կյանքն ես դու իմ Տերն ես իմ Աստված իմ բերք առանց քեզ չկա կյանք ես գիտեմ դու իմ անկան ես ու կյանքն ես դու իմ Տերն ես իմ Աստված իմ բերք առանց քեզ չկա կյանք ես գիտեմ դու իմ անկան ես ու կյանքն ես դու իմ Տերն ես դու իմ անկան ես ու կյանքն ես դու իմ Տերն ես Hallelujah, glory to Jesus. Hallelujah. Փառք եւ շնորհակալություն մեր Աստծուն։ Շնորհակալ ենք Իրանից, որ մեզի կյանք տվեց, հնարավորություն տվեց, այսօրը մեզի պարգևեց Փառք Հիսուսին։ Հիմա իր առջևն եմ եւ շնորհակալ եմ Աստծուց, որ միջի հիմա ինձ պահեց եւ միջի հիմա ինձ օգնեց։ Եվ այսօր իմ սրտի մեջ կա խոսքը ներելու մասին, ինչքան կարևոր է հոգևոր կյանքի մեջ ներելը։ Տեր Հիսուս երբ որ խոսում էր Մարկոսի 11 գլխի մեջ, ինքը ասեց տենց խոսքերը. երբ որ կայնում եք աղոթքի, ներեցեք, եթե մի բան ունեք մեկի դեմ, որ ձեր երկրավոր օրն է էրը, ների ձեր բոլոր մեղքերը։ Եթե չեք ներում, ձեր երկրավոր էրն էլ չի ներելու ձեր մեղքերը, ձեր անցանքները։ Ինչքան կարևոր հոգևոր կյանքի մեջ ներելը։ Այսօր բազմություն մարդիկ ապրում է չներելու մեջ։ Բայց Աստված մեզի զգուշացնում է եւ Աստծո խոսքը ինչքան վտանգավոր է չներել։ Եթե մարդը չի ներում, նշանակում է, որ չի սիրում, չի հավանում, չի ուզում մոտիկ լինի մարդկանց հետ։ Ամեն մի հավատացյալ ունի Իրանից Աստծո կողմից պարգև ունի։ Եվ ինչքան կարևոր է, որ այս բոլոր պարգևները աշխատի այսօր մեր օգտին, որտեղ Աստված ուզում է օգտագործի քեզի եւ ինձի մեր կյանքի մեջ օգնելու, զորացնելու, փոխելու, խազատելու, բժշկելու ուրիշներին։ Շատ ժամանակ մարդիկ իրաց նայում է բացական կողմից եւ իրաց մասին բացական բաները մտածում եւ խոսում է։ Դրա համար իրաց կյանքի մեջ դժվարությունները եւ չի հասնում այն նպատակին, այն գործողության, այն վիճակին, որ Աստված իրաց համար արդեն պատրաստեց եւ տվեց։ Դրա համար ինչքան կարևոր է հետևել Աստծուն, հետևել իր խոսքին, լսել եւ նազանդվել Աստծուն, նազանդվել իր խոսքին։
Հիսուս մեզ զգուշացրեց, որ ներելը եթե մարդ պետք է ընտրի ներելը, մարդ պետք է ընտրի սիրելը, մարդ պետք է ընտրի սորոժարությունով, ոչ ստիպողական, ապա հասկանալով, գիտակցաբար, տեսնելով ինչքան կարևոր է սիրելը, ինչքան կարևոր է ներելը եւ ինչքան վտանգավոր է չներել եւ չսիրել։ Շատ վտանգավոր է մեր կյանքի մեջ։ Այսօր մենք տեսնում ենք մարդիկ եւ եկեղեցիները, ընտանիքները, բարեկամները, ազատները այսօր բաժանվում է, կիսվում է, երանում է եւ ոչ մի հարաբերություն եւ մոտիկություն իր հետ չունի, որովհետեւ չի սիրում իրար, որովհետեւ չի կարող իրար ների եւ չի ուզում իրար ների։ Ինչքան վտանգավոր է այսօր։ Դրա համար եթե մեկը հիմա ինձ լսում է եւ հասկանում է հիմա, թող ուշադրություն դարձնի, որտեղ Աստված մեր միջոցով խոսում է ձեզի եւ ուզում ասցնի այդ խոսքը։ Միգուցե դու այդ մարդն ես հիմա, որ նստած եւ լսում ես, միգուցե Աստված խոսում է քո սրտի հետ եւ քեզի ասում է, որ ասցնի իր խոսքը եւ Աստված ուզում է, որ դու ներես, որտեղ Աստված ունի օրհնությունը քո համար պատրաստված եւ ինքը օգնի քեզի, եթե դու կներես ուրիշներին։ Մենք պիտի սովորենք մեր Տեր Հիսուսից, ոնց ինքը մեզի ներեց եւ ինքը սովորացնում է մեզի, որ մենք էլ նմանվենք Հիսուսին, նմանվենք իրան եւ մենք սովորենք այսօր սիրելու, սովորենք այսօր ներելու։ Ինչքան կարևոր է այսօր սիրելը եւ ներելը հավատացյալի կյանքի մեջ, որտեղ եթե սիրես դու ազատ կլնես, դու լույսի մեջ կլնես, դու Աստծո կամքի մեջ կլնես, եւ դու շրջապատված կլնես եւ պաշտպանված կլնես Աստծո կողմից։ Եվ ինչքան վտանգավոր է այսօր մենք չենք սիրում, ինչքան վտանգավոր է երբ որ մենք այսօր չենք ներում, եւ շատ ժամանակ մեր կյանքի մեջ դժվարություն, փորձություն, նեղություն, անխաղաղ վիճակների մեջ ենք մենք ընկնում, որտեղ չենք սիրում, որտեղ չենք ներում եւ չենք ուզում սիրել եւ չենք ուզում ներել, ինատ ենք ելնում, ծանրացնում եք մեր սրտերը, դժվարացնում եք մեր կյանքը եւ մենք մեզի փորձության մեջ ենք գցում, շավանելով, տրտնջելով, դժգոհություն հատնելով, չափելով, քշրելով եւ տենց երանալով իրանից։ Բայց Աստված դրա համար մեզի չի ստեղծեց եւ մեզի քուր եղբայր չի բերեց մոտիկացրեց դրա համար, որ մենք այսօր իրարից բաժանվենք կամ ինչ-որ մի բան ունենք իրար նկատման։ Բայց Աստված ուզում է այսօր, որ մենք հասկանանք, լսենք, Տերը ինձ ասեց, այս շուրթերը, այս խոսքերը ավելի շատ կան կամ ձեռքերը, հավատա։ Ինչքան կարևոր է մեր խոսքերը, որ մենք այսօր խոսում ենք, ինչքան կարևոր է որ լինի շնորհքով լինի, աղաղված լինի, որ մենք իմանանք ոնց պետք է խոսանք, ոնց պետք է պատասխան տանք։ Մեր շուրթերը ոնց ես անցած անգամ ասեցի, որ տրված է դրա համար, որ Աստծո փառք տալ, Աստծո փառավորել, Աստծո գովաբանել։ Էսի մեր շուրթերը, բայց մենք այսօր չենք օգտագործում եւ շատ ժամանակ սուտ ենք խոսում, որ չենք կարող սիրել։ Շատ ժամանակ սուտ ենք խոսում եւ ասում ենք չենք կարող ներել, որովհետեւ մենք այսօր չենք ուզում սիրել եւ չենք ուզում ներել, որովհետեւ չենք ավանում մարդկանց եւ չենք ընդունում։ Աստծո խոսքը մեզ ասում է, եթե մենք սիրենք, մենք մոտիկանանք, եթե մենք ներենք, մենք նորից մենք մոտիկանանք։ Բայց այսօր դրա համար մարդիկ այսօր չի ուզում մոտիկ լինի, իրանք ուզում է այսօր հեռու լինի, դրա համար իրանք չի սիրում եւ չի ներում։ Թող Աստված մեր միտքը բացի բոլորին, որ մենք հասկանանք եւ գանք եւ քննենք մեզի, քննենք մեր սիրտը, քննենք մեր միտքը, քննենք մեր կյանքը եւ տեսնենք ինչ է կատարվում մեր սրտի մեջ, մեր ներսը եւ նայենք Աստծուն, ինչքան Աստված մեզի սիրեց, սիրում Աստված, ինչքան Աստված մեզի ներեց, երբ որ տերությունները սխալություն անում եք, մեղք են գործում, գալիս եք եւ ասում եք Տեր, ների, եւ մենք սպասում ենք Իրանից մենակ ներումը, բայց Աստված մեզի ուղղում է, որ մենք եւ ներենք ուրիշներին եւ սիրենք ուրիշներին, նման լինենք Աստծուն եւ իր նման վարվենք եւ իր նման անենք, ոնց մեզի Աստծո խոսքը ասում է, եւ դες մենք կգալենք լույսի մեջ, բայց այսօր շատ հավատացյալները խավարի մեջ է, քայլում է խավարած կյանքի մեջ է, որտեղ չի նազանդվում Աստծո խոսքին,
երբ որ հավատացյալ չի նազանդվում Աստծու իր խոսքին, եւ ինքը լայն բացում է դուռները խավարի դեմ, եւ խավարը գալիս է, եւ կպնում է այդ մարմինը, ուղիղը, իր ունեցվածքը, իր ընտանիքը, ինչ որ ունի մարդը, գալիս է եւ մտնում է եւ վնասական բաները բերում է իր հետ։ Այդ բոլորը դրա համար, որ մենք շատ ժամանակ դռները բացում ենք իր առջև եւ ինքը մտնում է մեր կյանքի մեջ։ Բայց ինչքան հեշտ է սիրելը, ինչքան հեշտ է ներելը, դա որոշում է, դու պետք է որոշես սիրել, դու պետք է որոշես ներել։ Եթե դու որոշես ներելու եւ կայնես դրա վրա եւ դու կներես, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ քո համար աննարին բան է, դժվար է, ծանր է, երբ որ հիշում ես ինչը մարդը արեց քեզի, եւ ոչ վերաբերվավ, բայց երբ որ մենք նայում ենք Աստծուն ենք նայում, ինչ արեց Աստված մեր համար, մեր այս բոլորը ինչ որ մարդիկ մեզի արեցի, դա ոչինչ է համարվում։ Նայում եք Աստված ինչքան է մեզի, բազմությունը մեզի ներեց, բազմության մեջը նայեք ինչ վիճակի մեջ ենք մենք, շատ ժամանակ մենք նայում ենք հետևը մեր կյանք եւ նայում ենք ոնց մենք մնացինք սա, ոնց Աստված չմերձրեց, նայեք Աստծու սերը, Աստծու շնորհքը, Աստծու ողորմությունը ասել է մեզի, եւ ինքը մեզի ողորմություն արեց, եւ մեզի սովորացնում է գնա եւ դու էլ տենց արա որդիս, աղջիկս, գնա ների, գնա սիրի, գնա ամփերի, գնա մոտիկ եղի, գնա օրհնի մարդկանց, բարի բաներ ասա մարդկանց մասին, բարի միտք ունեցի, եւ քո կյանքը ամբողջությամբ փոխվի։ Տեսնես ուրախությունը կգա վրա, տեսնես խաղաղություն կգա, տեսնես դու աղտական կյանք ունենաս, տեսնես ինչքան հեշտանա եւ թեթևանա քո կյանքը, բայց այսօր դու գիշերները չես կարող քնես, այսօր դու հանգստություն եւ ցերեկ չունես, մի բան հետևում է քեզի, մի բան պահում է քեզի, մի բան կապել է քեզի, որովհետեւ չներելա, այդ մեծ մեղքը եւ մեծ սխալությունը գալիս է քո վրա եւ ազդում է, որովհետեւ դևերը շրջապատում է եւ վնասական կպնում է եւ դժվարությունը բերում է քո կյանքի մեջ եւ քո ընտանիքի կյանքի մեջ։ Միգուցե դու հիմա լսես եւ հասկանաս եւ օգնես քեզի, օգնես քո շրջապատված մարդկանց, քո ընտանիքը, քո ամուսինը, քո կինը, քո երեխեք, քո բարեկամներին եւ քո միջոցով կգա խաղաղություն եւ քո միջոցով կգա օրհնություն այս ընտանիքի մեջ, դրանց կյանքների մեջ։ Թող Աստված քեզի օգնի, թող Աստված քեզի ողորմություն անի, թող Աստված քեզի ցույց տա իր խոսքը եւ բացի եւ հայտնի։ Մենակ ասա, Տեր, ես ուզում եմ փոխվեմ, Տեր, ես ուզում եմ ազատվեմ, Տեր, ես ուզում եմ ներեմ, Տեր, ես ուզում եմ սիրեմ, եւ Աստված Սուրբ Ոգի կօգնի քեզի։ Շատ ժամանակ մենք մտածում ենք, որ մենք մեր ուժերով, մեր զորությունով, մեր խելքով կարող ենք բոլոր բաները փոխենք, բայց Իսուս ասեց, առանց ինձի ոչ մի բան չեք կարող անել։ Դրա համար մենք պետք է կանչենք Սուրբ Ոգու օգնության, Սուրբ Ոգու զորությունը, Սուրբ Ոգու օգնությունը եւ բոլոր հնարավորությունները, որ Աստված ունի, ինքը կօգնի։ Մեր կողմից իսկական ճշմարիտ պետք է լինի ուզելն է, շատ ժամանակ մեր շուրթերը ուզում է, մեր միտքը ուզում է, բայց մեր սիրտը չի ուզում շատ ժամանակ եւ մենք խափում ենք, դրա համար փոփոխություն չկա, դրա համար ազատություն չկա, դրա համար բժշկություն չկա, դրա համար պետք է մարդը նստի եւ մտածի եւ խորի, ինչ վիճակի մեջ է իր սիրտը, ինչ վիճակի մեջ է ինքը իր Աստծո հետ է։ Եթե դու կարող ես սիրել Աստծուն, եթե դու ունես հավատք Աստծո վրա, եթե դու ճանաչում ես քո Աստծուն, դու կարաս եւ սիրել ուրիշներին, կարաս եւ ներել ուրիշներին եւ կարաս մոտեկանալ ուրիշների հետ։ Թող Աստված քեզ այսօր բժշկի, փոխի եւ կայնացնի ճիշտ ճանապարհի վրա, որ դու կքայլես այդ ճանապարհով, արդարության, սրբության, ճիշտ գործողության ճանապարհի վրա կայնես։ Ավետարան Աստծո խոսքը մեզ ասում է՝ կայնեք ճանապարհի վրա եւ նայեք ուր է ճիշտ ճանապարհը, ճշմարիտ ճանապարհ եւ գնացեք այդ ճանապարհով։ Մենք գիտենք, որ Հիսուսն է այն ճանապարհը, Հիսուսն է այն ճանապարհը, որ մեզի մեր համար արդեն բացեց եւ ցույց տվեց, եւ ինքը անցավ եւ ասում արի իմ հետևից արի, նմանվի ինձի, բարվի իմ նման, մտածի իմ նման, խոսի իմ նման, գործի իմ նման։ Դու իմ որդին ես, որտեղ դու պետք է լինես իմ նման պետք է լինես, քեզի տեսնողը ինձի պետք է տեսնի։ Թող Աստված օգնի մեզի, թող Աստված բժշկի մեր հարաբերությունները, մեր ջղայնությունները, մեր նեղվելն
եւ ազատի մեզ եւ տա այսօր խաղաղությունը, որտեղ դու ունես բոլոր այս քու մեջը, որտեղ Սուրբ Ոգի Աստծո թակավորությունը քու մեջը բնակվում է այսօր։ Քու ներսը դու ունես այդքան ուրախություն, որ կարողանաս ուրախանաս ամեն օր։ Դու ունես այդքան զորություն, որ կարողանաս զորավոր լինես։ Դու ունես այդքան խաղաղություն, որ խաղաղ լինես ամեն վիճակների մեջ եւ ամեն բան կարաս ախտես Տեր Հիսուսով։ Տեր Հիսուսի անով օրհնում եմ ձեզի, կանչում եմ Աստծո բարությունը, Աստծո ողորմությունը ձեր վրա, ձեր ընտանիքների վրա, որ քայլի ձեր այդ բոլոր օրերում։ Թո Աստծո հոգի լուսավորի ձեզի, բացի եւ այտնի եւ բերի ճանապարհի, ազատության, հաղթության, փոփոխության, հետ վերադառնալ Տեր Հիսուսին, հետ վերադառնալ Աստծո խոսքին, հետ վերադառնալ իր եկեղեցի, հետ վերադառնալ, որտեղ Աստված այսօր սպասում է, որ դու հասկանաս եւ քայլ անես դեպի Աստծո, անարակ որդու նման, որ ինք իրան եկավ, հասկացավ իր սխալը, հասկացավ իր մեղքը, զղջաց դրա համար եւ որոշում արեց հետ վերադառնամ իմ հորս եւ հետ վերադարձավ իր հորը։ Թող այսօր ձեր փրկության ճանապարհը բացվի ձեր առջևը, թող այսօր այդ կանչը Աստծո ձեր վրա թող լինի, որ դուք լսեք Աստծո ձայնը եւ հետ վերադառնաք Տեր Հիսուսին, որովհետեւ իր մոտ հանգստությունը, իր մոտ խաղաղությունը, իր մոտ ինչ որ մարդ այսօր փնտրում է այս աշխարհի մեջ, հանգստությունը, բավարարությունը չկա այս աշխարհի մեջ։ Այս աշխարհը չի տալի մարդկանց հանգստությունը եւ այս աշխարհը չի փրկում մարդկանց։ Այս ժամանակավոր փորձության տեղը, որ մենք այսօր ապրում ենք, թող Աստված միտքները բացի, հետ վերադառնանք Հիսուսին, հետ գանք դեպի Հիսուսը, եւ ինքը կօրհնի մեզի, եւ ինքը կօգնի մեզի, եւ ինքը մեզի կընդունի եւ ների, եւ կմաքրի, եւ կուրախանա քեզնով, եւ նորից քեզ զորացնի, եւ քու հետ քայլի այս կյանքը։ Թող այս խոսքը ձեր ակաշների միջոցով թող չհասնի կողքերի վրա մոռանալու, ապա ուշադրություն դարձնեք խոսքին այսօր։ Հիշում եք Լիդիային, հիշում եք երբ որ ինքը լսում էր Պողոս առաքյալին, լսում էր ամբողջությամբ ուզում էր հասկանա ինչ է խոսում Պողոսը, ընդունելով, հասկանալով իր համար, եւ տեսնում եք Աստված երբ որ տեսավ այս տեսակի սիրտը, իր փափագը, եւ Աստված բացեց իր սիրտը հասկանալու, ինչ որ խոսում էր Պողոսը, եւ ինչ ելավ, մեծ պտուղ բերավ, ընտանիքը փրկության ելավ, ջրի մկրտության ելավ, եւ տեսնում եք ինչ գործողություն, ռաշ գործ էր արեց Աստված, որտեղ մարդը տվեց իր ականջը լսելու Աստծոյին, ով ելնի, ինչ ձևի քարոզիչ ելնի, ինչ ձևի խոսք ելնի, միգուցե քեզի դուրը չի գալ այդ մարդը, միգուցե դու ուզում ես ուզում դրան լսել եւ տեսնես, բայց դու լսի Աստծո խոսքը, ինչ ասում Աստված այս մարդի միջոցով, շատ ժամանակ թշնամիների միջոցով Աստված մեր հետ խոսում է, եւ մենք պետք է ուշադրություն դարձնենք, ինչ է խոսում է, միգուցե իրեք այդ խոսքը քունն է, այդ իրեք խոսքը քեզի փրկություն կտա, այս իրեք խոսքը քեզի դարձի կբերի, այս իրեք խոսքը քեզի կայնացնի եւ հետ վերադարձնի քո Աստծուն։ Դրա համար մի մերժեք եւ ոչ մի ավատացյալին, ոչ մի քարոզիչին, ոչ մի ովևին ծանր մի համարեք, ապա լսեք եւ նայեք, ուշադրություն դարձնեք։ Ոնց որ դուք այսօր նայում եք ձեր տելևիզորները, ձեր iPad-ները, ձեր երախոսները, ժամերով նայում եք, լսում եք եւ ոչ մի բան դուք չեք ասում եւ ուշադրությունով ժամանակ ծախսում եք, բայց այսօր ուր Աստծո խոսքը խոսվում է եւ ասվում է, շատ ժամանակ մարդիկ փակում է եւ չի լսում։ Դրա համար ուշադիր եղեք։ Ժամանակը վերջը, ժամանակը մոտ է, Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Նայեք, այսօր մենք զրկվանք եւ եկեղեցիներ չեն կարող մետալ եկեղեցիները, շատերս այդ տները նստած են, շատերը չեն կարող աշխատի, շատերը եւ հիվանդացա, դու պատկերացնում ես, որ օրը կգա դու ոչ մի բան չես կարաս անես, դու եւ Աստված կմնա, ինչ որ դու ունես քո սրտի մեջ է, ինչ որ ունես քո հոգու մեջ է այսօր, այս բոլորը քո մեջն է, ունեցի ազնական հավատքը, հավատա Տեր Հիսուսին, հավատա Աստծուն, տրվի Աստծուն, նվիրվի ազնվի Աստծուն եւ ինքը կօգնի քեզի, շարունակ փնտրի, շարունակ աղոթի, շարունակ մտածի Աստծո խոսքի մեջ, շարունակ զորացի, սպառազինվի Տիրոջ խոսքով, լցվի, որտեղ փորձությունը, դժվարությունը, նեղությունը երբ որ կգա քո վրա,
դու կկայնես եւ աղտես Հիսուսի անով, որտեւ դու իզուր ժամանակը չկորցրեցի, դու ուշադրություն դարձրեցի իր խոսքին եւ քնելով ժամանակը, որ ժամանակը մոտ է, ժամանակը վերջը, եւ Աստծո խոսքը մեզ ասում է, որ այսօր ավելի մի օր մոտիկացավ Տիրոջ գալուստին, միգուցե այսօր պատրաստ չէ Տեր Հիսուսի գալուստին։ Այսօր Աստված կանչում է քեզի, պատրաստվի, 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 հարթնացի, Տեր Հիսուս ասում է քեզ, հարթնացի, դարձի արի ինձի, ես նորից քեզի կընդունեմ, ես նորից քեզի կներեմ, ես նորից քեզի բժշկեմ եւ փոխեմ քեզի։ Թող Տեր Հիսուս օգնի եւ օրհնի ձեզի բոլորին, ուշադրություն դարձրեք ձեր թագագին ոգիները, Հիսուսը գնահատեց մեծ գինը ճարճարանքներով եւ իր արյունը թափեց, ցածր մի ամարեք իր գործը խաչի վրա, գնահատեք այս գործը Հիսուսի խաչի վրա, Տեր Հիսուսյանով Աստծո խաղաղություն եմ կանչում ձեր ընտանիքի վրա, Աստծո ողորմություն եմ կանչում ձեր ընտանիքի վրա, Աստծո պաշտպանություն եմ կանչում ձեր վրա եւ ձեր ընտանիքների վրա կանչում, Աստծո բարությունը, ողորմությունը ձեր հետ կանի բոլոր օրերում Հիսուսյանով, ամեն։ Քո սուրճապան, քո սերը մեծ ու անսահման, ինձ պարգևել է կյանքավետ, որ լինեմ միշտ քեզ հետ, ինձ արտոնել ես խորանի մեջ, երկրպագեմ քեզ անվերջ, և քո առջև գամ ու մնամ, և գոհություն քեզ տամ։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Ով Տեր գոհրնեմ քեզ, քանի դեռ գամ, դու ինձ փրկել ես շատ անգամ, առաջնորդել ես ինձ քո տուն, ու ինձ դարձրել տանսյուն։ Ով Տեր գոհրնեմ քեզ, քանի դեռ գամ, դու ինձ փրկել ես շատ անգամ, առաջնորդել ես ինձ քո տուն, ու ինձ դարձրել տանսյուն։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Աստված բարի է և ողորմած է, հավատարիմ ու սուրբ, իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։ Իր խոսքը ինձ կյանքի հաց է, շավիվներին իմ լույս։
Շնորհակալություն ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ, Փառք Տիրոջը, որ այսօր էլ մենք հնարավորություն ունենք եւ կյանք ունենք Հիսուս Քրիստոսի մեջ, որ կարողանում ենք նորից դրա մասին խոսալ, իրար հիշեցնել եւ իրար մխիթարել Աստծո խոսքով, որը մեզի գրվեց, գրած է, որ նրանց պատահեց մեզի հիշատակ թողվեց, որպեսզի մենք էլ որ ապրենք այս կյանքը կարողանանք նայել նրանց ապրածին եւ օրինակ վերցնենք։ Մենք տոնեցինք Քրիստոսի հարությունը եւ ասացինք Քրիստոս հարավի մեռելոց եւ օրհնյալ է հարությունը Քրիստոսի, որ այսօր մեծ տոնա բոլոր քրիստոնյաների համար, որովհետեւ եթե չլինի հարությունը, իզուրա մեր հավատքը։ Մենք այսօր հավատում ենք Տիրոջը, որովհետեւ նա մեռելներից հարությունը առել է։ Եվ ինչ որ ինքը ասեց, նա արեց։ Եվ իր մարմնով մտավ սրբարան եւ ճանապարհ բացեց բոլոր հավատացողների համար։ Մինչև խոսքին անդրադառնալը կուզեի աղոթքով բերենք մեր սրտերը Տիրոջը եւ խնդրենք Սուրբ Հոգու այցելությունը։ Թերևս մենք ընտանիքների մեր տների մեջ ենք այսօր ինչ որ պատահարներով երկրի մեջ որ կատարվում է այսօր խնդրենք որ Տերը մեզի այցելի եւ իր հոգով մեզի առաջնորդի որպեսզի Աստծո կամքի մեջ մնանք։ Փառք եմ տալի քեզ հավիտենական Հայր եւ շնորհակալ եմ քո հոգու համար, շնորհակալ եմ Հայր քո որդու Հիսուս Քրիստոսի հարության համար եւ նրա խաչի վրա կրած չարչարանքների համար, որ այսօր մեզի դուր բացեց եւ հնարավորություն մոտենալու սրբության սրբոց եւ ունենալու հավիտենական կյանք եւ այսօր կարողանալու հաղորդակցվել մեկս մեկի հետ եւ տալ այն ուրախության նորությունը, այն լուրը, որ մենք ունենք հավիտենական կյանք, եթե մենք հավատացած ենք Հիսուս Քրիստոսին։ Եվ շնորհակալ եմ եւ շնորհակալություն եմ հայտնում քեզի, որ ինձ կյանք եւ հնարավորություն ես տվել այսօր բաժնեկցելու հո գործը գործելու։ Եվ շնորհակալ եմ, որ նաեւ մեզի իմաստություն ես տվել եւ քո հանճարով լցրել, որպեսզի քո շնորհքի ավետարանը փոխանցենք, որ Հիսուս Քրիստոսը փրկում է եւ ապրեցնում է եւ Հիսուսի մեջ է կյանքը, եւ որ փնտրում է կյանքը, ինքը պետք է դառնա Հիսուսին։ Եվ այսօր հիմա առաջնորդի Սուրբ Հոգի եւ խոսա եւ մեզի կերակրի Հիսուսի անունով։ Ամեն։ Այսօր թեմա, որի մասին ուզում եմ խոսամ եւ Աստված իմ սրտի մեջ դրել է, որ այսօր պետք է մեր մեջի հույսը կարողանա գործել հավատքի միջոցով։ Եթե մենք ունենք հույս եւ չունենք հավատք, իսուր է այդ հույսը, որտեղ Իսուսը ասաց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Մեկը հոր մոտ չի գա, եթե ոչ ինձ մով։ Եվ Կորինթացիների 13 գլխի մեջ ասում է եւ մնում է վերջում հավատքը, հույսը եւ սերը։ Եվ անսրանցից գլխավորը սերն է։ Որտեւ եթե Հիսուսը ասեց, ես եմ կյանքը, ավետարանում գրած է, որ Աստված սեր է, եւ առանց Աստծո սիրո ոչ մեկ չի կարող հասնել այդ կյանքին, որ Հիսուսը ունի իր մեջ։ Եվ այսօր ավետարանը մեզի ուղղում է, որպեսզի մենք գանք Աստծո խոսքին եւ մեր հույսը գտնենք Հիսուսի մեջ։ Հիմա այսօրվա կարգավիճակում, որտեղ որ գտնվում է ամբողջ աշխարհը, իրանց հույսը կորցրած մարդիկ փնտրում են կյանք, որը չի տալիս մարդ արարածը, որը չի տալիս ոչ աշխարհը, ոչ բժիշկը, ոչ էլ ինչ որ մի ալմորակային էակ, որ կարողանա մարդուն օգնել այս վիճակից ազատագրվելու համար։ Դա համար Տերը այսօր իր խոսքի միջոցով մեզի օգնում է, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որտեղ գրված է, որ այդ խոսքը հոգի է եւ կյանք է։ Եվ այդ հոգին, որ իր մեջ ունի կյանքը, որ անցած անգամ կոչեցինք իրար հետ միասին, որ նաեւ այդ հոգին է, որ արյան միջոցով մեր մարմինների մեջ բերում է կյանքը, մեզի առաջնորդում է, մխիթարում է, մեզ հույս է տալիս։ Գիտեք, այսօր մի հատ հարց է ամբողջ համացանցի մեջ պատտում, թե որը կլինի մյուս նորմալը, այսինքն որը կլինի մյուս նորման, այդ սովորություններով հաստատված կյանքը, որ մարդը ընտրել է իր համար։ Եվ մարդիկ հարցնում են, եւ արդյոք կվերադառնանք մեր նորմալ կյանքին, որ մենք ունեցել ենք կամ ապրել ենք։ Եվ մի հատ հարցը հետաքրիր ինձի շատ տանջում, այսօք որն է այդ նորմալը։ Որն է այդ նորմալը։ Որովհետև երբ որ ես նայում եմ ինքս իմ կյանքին, երբ որ 1990 թվականի սեպտեմբերի 25-ին տեղափոխվեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մենք մեր նորմալը թողեցինք։
Եվ եկանք մի այնպիսի վայր, որտեղ մենք սովոր չենք։ Եվ շատերի համար այսօր նորմալը սովորություններն են իրանց, որը դրսևորվել է ապրելաձևից, եկել է մարդկանց կուլտուրայից, մարդկանց ազգի սովորություններից։ Եվ այսօր սիրելիներ, ուզում եմ, որ մի բան նայենք այս նորմալին։ Գիտեք, մենք այնպիսի թաղում էինք ապրում, որտեղ շատ վտանգավոր տարբեր ազգեր էին, եւ այդ ազգերը իրանք չունեին ոչ օրենք, իրանք չունեին ոչ սովորություններ, ոչ հարգանք, ոչ ունեին սեր իրանց մեջ, որ կարողանային ընդունեին, դերևս մենք նոր էինք այս երկրի մեջ ոտ դրել եւ բնակվում, բայց շատ վախենալու եւ շատ սարսափելի էր այն ժամերը, որի մեջ մենք ապրում էինք եւ դա մեզ շատ նյարդացնում էր։ Ես 15 տարեկան էի եւ այդ պահերը շատ չէր համընկնում, որտեղից որ մենք տեղափոխվել ենք եւ այդ նորման չէր բռնում Ամերիկայի նորմայի հետ։ Եվ սիրելի Աստծո ժողովուրդ, մի պահ կանգնենք, որտեղ մենք քրիստոնյա ենք։ Մեր ազգի սովորությունները բնորոշ ավետարանի, որտեղ մենք սիրում ենք Հիսուսին եւ մենք ընտրում ենք Հիսուսին, որտեղ գտնում ենք նրա տված կանոնները եւ օրենքները օգտագործելով մեր ազգի մեջ, թերևս ամբողջ աշխարհը Ամերիկան այսօր օգտագործում է իր օրենքների մեջ, Աստծո օրենքը, եւ դրանով մենք կարողանում ենք գտնենք խաղաղություն, հաստատություն, որտեղ մարդը չունի օրենք, որպեսզի մեզի տա հույս եւ մխիթարություն։ Նայեք, երբ որ նայում ենք Աստծո խոսքին եւ ընթերցում ենք, հասկանում ենք, որ կա վիճակներ, որը կոչվում է նորմալ։ Այսինքն իսկավետանի մեջ երբ որ կարդում ենք ոչ մի նորմալ բան չենք տեսնում, որովհետև ոնց կարելի է համարել նորմալ, երբ որ Հովնանը 3 օր մնաց կետի փորի մեջ, ոնց կարելի է համարել նորմալ, երբ որ մի անձնավորություն, որը Աստված էր, մեռավ մարդկանց մեղքերի համար, բոլոր հասկացողի եւ չհասկացողի, գնահատողի եւ չգնահատողի համար մահացավ։ Ինչպես կարելի է սա նորմալ համարել։ Գիտեք, եւ սրանից ելնելով ասում եմ, նաեւ Եփեսացիների մեջ գրված է 6-րդ գլուխ եւ 12 խոսքը ասում է, որ այս պատերազմը, որ մենք ապրում ենք հավատքյանքը, մարդու դեմ չի, այլ պետությունների, այս չար աշխարհի, իշխանությունների, Աստծու դեմ, Սատանայի եւ նրա հետնորդների դեմ է։ Նայեք, ամենակարևորը այստեղ այն բանը, որ մենք գանք այս հասկացողությանը, արդյոք այս պահը հիմա ինչի մեջ որ աշխարհը կա ու գնում է, իրան հույս ներշնչում է, թերևս մենք քրիստոնյաներս հասկանում, որ պատերազմը մարդու դեմ չի, բայց մենք օգտագործում ենք հոգու զենքերը պատերազմելու այս աշխարհի, այս վիճակի, Սատանայի, մարդու դեմ։ Եթե մենք չունենք այս զենքերը եւ մենք չենք սպառազինված, շատ դժվար է պայքարը։ Նայեք, սիրելի Աստծո ժողովուրդ, ես ուզում եմ բերեմ մի երկու օրինակ, թերևս եթե կարդում ենք Հռոմեացիս 12 գլուխը, սենց հետաքրքիր խոսքեր ասում, այս նորման համեմատելով ավետարանի հետ։ Ասում է, արտաղաչում եմ ձեզ եղբայր, Աստծո ողորմությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի սուրբ եւ Աստծուն ընդունելի պատարակ, որը ձեր բանավոր պաշտոնը։ Եվ մի կերպանեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քնեք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Ինչպես կարող ենք հասկանալ, այս գրվածի նորման որն է։ Եթե մենք չունենայինք Աստծո խոսքը, ապա մենք հիմնված կլինեինք այն սովորությունները, որ այսօր հիմնված են հին ազգեր կամ որոնք Աստծուց տեղյակ չեն, եւ իրանք իրենց պապերի սովորություններով են ապրում։ Գիտեք, սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր մենք հիմնված ենք Աստծո վրա, Հիսուս Քրիստոսի, որը մեզի տալիս է հաղթություն, եւ մենք այդ հաղթությունը ապրելով ունենում ենք հույս Աստծո վրա։ Եվ այդ հաղթությունը ասեց, որ ես հաղթեցի աշխարհին, եւ մի վախեցեք դուք, որի հույսը ին վրա է, թող չվախենա։ Եվ այսօր մենք հասկանում ենք, որ արդյոք այդ հույսը, որ Աստծո վրա է, կասկածելի է մեր վրա կամ մեր մեջ, թե ոչ։ Կարդանք Մարկոս 10-րդ գլուխ
եւ 17-ից 21 խոսքերը, որպեսզի հասկանանք այս մասը, թե ինչ է առաքյալը մեզի գրում։ Եվ այսպիսով, եւ այնտեղից ճանապարհին գալիս մեկը վազելով եկավ, ծունր դրավ նրան հարցնում էր եւ ասում. «Բարի վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանք ժառանգեմ»։ Հիսուսն էլ ասեց նրան. «Ինչու ես ինձի բարի ասում, ոչ ոք բարի չկա, բայց միակ մեկ Աստված, պատվիրանքները գիտես, մի շնանար, մի սպանիր, մի գողանար, մի սուտ վկայիր, մի զրկիր, քո հորը եւ մորը պատվիր»։ Նա էլ պատասխանեց ասեց նրան. «Վարդապետ, այդ ամենը իմ երեխությունից պահել եմ»։ Հիսուսը նրան մտիկ տվավ, նրան սիրեց եւ ասեց նրան. «Մեկ բան պակաս է քեզ, գնա ինչ որ ունես, ծախիր եւ աղքատներին տուր, եւ գանց կունենաս երկնքում եւ խաչդ առած եկ ինձի հետևիր»։ Նա էլ այն խոսքի համար դժվարացած գնաց տրտմած, որտեւ շատ ինչի տեր էր։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Հիսուսը քարոզում էր եւ մի երիտասարդ, որ Աստծո պատվիրաններին տեղյակ էր եւ պահել ու կատարել էր, մի շատ հետաքրքիր վիճակի մեջ ընկավ, որը իր հույսը դրեց կասկածանքի տակ։ Նայեք, ինքը բոլոր պատվիրանները կատարել էր եւ պահել էր։ Որտեղ Հիսուսը հարցրեց նրան. «Դու կարդացել ես, գիտես պատվերն»։ Ասաց. «Այո, մանկությունից պահել եմ»։ Բայց արդյոք ինքը համոզված էր եւ իր հույսը հաստատ էր, որ ինքը փրկված է։ Որտեղ եթե հինուխտի պատվերները ու կանոնները այսօր կատարես եւ պահես, դու դրանով չես փրկվելու։ Դու կարդարանաս օրենքը կատարելով։ Բայց Հիսուսն է միայն որ փրկում է եւ միակ հույսն է աշխարհի, որ ապրեստում է եւ կյանք է տալիս։ Նայեք, այստեղ էս հարցը շատ կարեւոր է։ Ինչն էր ստիպել երիտասարդին, որ ինքը այդ հարցը տար Հիսուսին։ Ես հասկանում եմ, որ նրա հույսը տարակուսված էր, կասկածի տակ էր, երբ որ ինքը լսում էր Հիսուսին ավետարանելուց եւ հասկացավ, որ դու պետք է մի հատ տեր ունենաս։ Ասեց մի ծառա երկու տիրոջ չի կարա ծառայի, որտեղ մեկին կհարգի, մեկին կդժգոհեցնի, կամ էլ հակառակը։ Գիտեք, մենք եկել ենք այս աշխարհ, որպեսզի տիրոջը պատվով անենք, ոչ թե անպատիվ։ Որտեղ եթե մենք հավատում ենք, որ Աստված կա, ուրեմն ինքը մեր Տերն է, ինչպես մենք ենք Տերը մեր ունեցվածքի, այնպես էլ ինքն է Տերը իր ունեցվածքի։ Ինքը տիրում է ամբողջ աշխարհի վրա, որտեղ ինքը ստեղծեց։ Եթե մարդը չունի հույս եւ չի հասկացել կամ չի ճանաչում, դա մի հարց է։ Եվ եթե մարդը ունի հույս, նա հաստատված է եւ ապահով է։ Գիտեք, երկրորդ տեղը ուզում եմ հասկանանք, որ Գործք առաքելոց 27 գլուխ 10-ից 10-րդ խոսքից մինչև 25 խոսքը, ստեղ երբ որ Պողոս առաքյալը գնում էր Իտալիա, որպեսզի հանդիպեր կայսրին եւ նավավարության ենթարկվեցին, նրանք պետք է գնային նավով եւ Պողոսը 10-րդ խոսքում ասում է խրատում էր, նրանց ասում էր, որ այս նավավարությունը նեղությունով կընթանա, որտեղ եղանակը շատ գեշ էր այն ժամանակ, ոչ թե մենակ բեռների շատության պատճառով, բայց հարուրապետը նավապետին եւ նավավարին ավելի էր ականջ դնում, քան թե Պողոսին։ Այսինքն հարուրապետը, որը իշխում էր այդ ամբողջ բռնված մարդկանց վրա, որոնք այդ ժամանակի ընթացքում ենթարկված էին իրանց սխալների համար բռնված էին պետության կողմից, եւ հիմա Պողոսը առաջարկում է, որ չարժի մենք գնանք եւ ճանապարհենք, եւ ինքը չի լսում Պողոսին։ Եվ հիմա երբ որ կարդում ենք 20 խոսքը ասում է այստեղ, ասում է մեր ազատվելու բոլոր հույսը կտրվեց, Պողոսն ասում, եւ որովհետեւ շատ օր սոված էին այն ժամանակ Պողոսը նրանց մեջ կանգնած ասեց. ով մարդիկ, պետք էր ձեզ ինձի լսել եւ Կրետեից դուրս չգայինք, եւ այս նեղությունից եւ վնասից պրստեինք։ Եվ հիմա էլ խրատում եմ ձեզ, որ սրտապինդ կենանք, որ ձեզանից ոչ մեկի անձին էլ վնաս չի լինի, բայց բացի այդ նավից,
Որտեւ այս գիշեր երևաց ինձի այն Աստվածը հրեշտակը, այն Աստծո հրեշտակը, որ ես նրանում եմ, եւ որին էլ պաշտում եմ եւ ասեց. մի վախենար Պողոս, պետք է քեզի կայսերի առաջին կանգնես եւ ահա Աստված շնորհել է քեզի այդ բոլորը քեզի հետ նավողները, սրա համար սրտապինդ կացեք, ով մարդիկ, որտեղ հավատում եմ Աստծուն, որ այդպես կլինի, ինչպես ինձի հետ խոսեց։ Այս պահի մեջ մենք հասկանում ենք, որտեղ չլսեցին Պողոսին, որ ինքը Աստծո մարդն էր, եւ ավետարանում մեզի ցույցատալի Պողոս, որ ասում է մեր ազատագրվելու բոլոր հույսը կտրվեց։ Երբ որ մարդը Աստծուն չի լսում, Աստծո մարդուն, Աստծո օրենքին անուշադիր աննազանդա, մարդը հույս չունի։ Մենք հասկանում ենք, որովհետև աշխարհը մեզի հույս չի տալի, որովհետև աշխարհը իր մարմինը անձը մեզ համար չզոհեց, այլ Հիսուսը զոհեց։ Նայեք, սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր պետք է մեզի հասկանանք եւ այսօր մեր տների մեջ նստած պետք է մեր հոգեվոր իմունիտետը բարձրացնենք։ Գիտեք, եթե մեր հոգեվոր իմունիտետը բարձրացնենք, մենք կունենանք հույս, կունենանք պայքար, կունենանք ուժ մխիթարելու եւ մարդկանց ապրեցնելու։ Նայեք, Հիսուսը եկավ, Հիսուսը շրջում էր եւ Հովանես 11 գլխում գրած է, երբ որ Հիսուսը լսեց, որ Ղազարոսը մահացել է, Էսի երրորդ հույսն է, որի վրա ուզում եմ մի պահ կանգ առնենք եւ ուշադրություն դարձնենք, ինչ կատարվեց այս պահում, երբ որ Հիսուսը լսեց Ղազարոսը մահացել է, նա չվռազեց, չշտապեց գալու Ղազարոսենց տուն եւ տևեց մի քանի օր մինչև ինքը հասավ այնտեղ։ Եվ հասկանում ենք, այստեղ մի հույս է նկարագրված, որը գերազանցում է բոլոր բնական նորմաները, որ հավատում է, որ կարող է կյանքը Աստծո մեջ հաստատված լինել մի այնպիսի նորմայի վրա, որ դա մարդու ըմբռնումից դուրս է։ Գիտեք, երբ որ ինքը եկավ, այստեղ ինչ պատահեց, երբ որ ինքը խոսած Մարթայի հետ, կարդանք միասին։ 11 գլուխ 21-ից 27 խոսքերը։ Հովանես 11 գլուխ 21-ից 27 խոսքերը։ Եվ Մարթան ասեց Հիսուսին. Տեր, եթե այստեղ լիներ, իմ եղբայրը չէր մեռնի։ Բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ որ Աստվածանից խնդրես, Աստված կտա քեզ։ Հիսուսը նրան ասեց. Քո եղբայրը հարություն կառնի։ Մարթան նրան ասեց. Գիտեմ, որ հարություն կառնի հարությունումը, յետին օրը։ Հիսուս նրան ասեց. Ես եմ հարությունը եւ կյանքը։ Ինձի հավատացողը թեև մեռնի էլ կապրի, եւ ամեն ով որ կենթանի է եւ ինձի հավատում է, հավիտյան չի մեռնի։ Հավատում ես սրան։ Նրան ասեց. Այո, Տեր, ես հավատում եմ։ Դու ես Քրիստոսը, Աստծո որդին, որ պետք է աշխարհ գայր։ Եվ այս պահի մեջ մի պահ կանգ ենք առնում եւ նայում ենք Մարթայի խոսքերին, ինքը ուներ այն հույսը Աստծո վրա, որ եթե դու այստեղ ես իմ եղբայրը չէր մեռնի, առաջինը։ Երկրորդ ասեց, եւ ես հավատում եմ եւ հույս ունեմ, որ դու հորից ինչ որ խնդրես պիտի առնես։ Էսի ամենակարևորը, որ մարդը իր հույսը դրած է Աստծո վրա։ Եթե մեր հույսը Աստծո վրա չի, մենք չունենք հույս այս աշխարհում, որովհետեւ մարդը, պետությունը, աշխարհը, թագավորը չեն կարողանա մեր հույսերը մեզի բավարարել եւ տալ։ Միայն Աստված կարա։ Նայեք, սիրելի Աստծո ժողովուրդ, ստեղ հասկանում ենք, որ աշխարհը չունի ոչ մի հույս, որ մեզի տա։ Որովհետև աշխարհը ժառանգեց անեսք առաջի Ադամով եւ Եվայով, որ չլսեցին Տիրոջ պատվերը։ Եվ աշխարհը ժառանգեց անեսք։ Բայց ինչ կա, երբ որ Հիսուսը եկավ այս աշխարհ, եւ այդ անեսքը փոխեց օրհնության բոլոր հավատացողի համար, ով նրան հավատա։ Գիտեք, ուզում եմ կարդամ, թե ինչպես նա փոխեց այս աշխարհի անեսքը օրհնության։ Գրված է Եսայի մարգարեության մեջ 61 գլուխ, եթե ունեք ձեր ավետանը, եւ սկզբից։ Ասում է. Տեր Եհովայի հոգին ինձ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ։ Նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու եւ կապյալներին արձակում։ Տիրոջ համար հրատարակելու ընդունելի տարին եւ վրեժխնդրության օրը, որ մեր Տեր Աստծո համար բոլոր սգավորներին մխիթարության համար։ Սիոնի սգավորների համար որոշելու, որ նրանց փառք տրվի մոխրի տեղ, ուրախություն յուղի սուքի տեղ։
գողության պատմության հակված սրտի տեղ, հանգված սրտի տեղ եւ նրանց պիտի կոչեն արդարության բևեկիներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար։ Այս խոսքերը Հիսուսը խոսում է բոլոր հավատացողների համար։ Գիտեք, եթե այսօր տրտում ես ու տխուր է քո հոգին, այսօր քո հույսը կորցրել ես, այսօր հուսահատված ես եւ փնտրում ես մի տեղ, մի պահ, որտեղ կարող ես գտնես Աստծո ներկայությունը, Աստծո հույսը, որ մեզի հաստատ է պահում, մեզի խաղաղություն է տալի, կանչի Հիսուսին, հիմա ժամանակն է, որ աղոթենք եւ կանչենք Հիսուսին մեր բոլոր ազգերի համար, կանչենք Հիսուսին, որպեսզի Տերը այցելի եւ խոսա մեր սրտերի հետ, որ Աստված մեզի ուժ տա եւ հաղթություն տա Հիսուսի անունով։ Փառք ես հավիտենական Հայր, շնորհակալ ենք, որ դու մեզի մինչև այսօր բայ պաշտպանել ես եւ մեր ուժն ես եւ մեր զորությունն ես եւ դու ես մեր բաժակի բաժինը։ Եվ այսօր ինչ վիճակի մեջ էլ որ քո ժողովուրդը լինի, դու միշտ նրանց կողքին ես եւ դու ես պաշտպանը եւ դու ես հովիվը, որի վրա բոլորի հույսը դրված է։ Սուրբ Հոգի, խոսա բոլորի սրտերի հետ։ Բեր մարդկանց ապաշխարության, բեր մարդկանց քեզի ճանաչելուն, քեզի հարելուն, իրանց կյանքը քեզի նվիրելու, որպեսզի իրանց հույսը հաստատ լինի։ Սուրբ Հոգի, խոսա ամեն մեկի սրտի հետ։ Խնդրում եմ, եւ բժշկի, եւ վերականգնի իրանց հույսը, որ իրանց հույսը քո վրա դնեն։ Կենթանի Աստծո վրա եւ նրա խոսքի վրա, որ նրա խոստումներով ենք այսօր կենթանի եւ այսօր ապրում։ Եվ շնորհակալ եմ այս ժամի, այս պահի համար, որ մեզի առաջնորդեցիր եւ մեզ մխիթարեցիր եւ դու ես մեր հույսը եւ կյանքը, որի վրա մեր ամբողջ հույսը դրած է։ Սուրբ Հոգի, շնորհակալ եմ, որ մեզ ես հնարավորություն ես տվել այսօր նորից կենթանի ենք։ Խնդրում եմ բժշկի բոլոր հիվանդները քո մարմնի մեջ, որ հիվանդություն չլինի եւ ազատագրի բոլոր տարապյալները, կապվածները, այսօր որոնք կապված են այսօր աշխարհի կողմից, կապված են իրենց սակությունների կողմից, կապված են այսօր սատանայի կողմից, արձակի եւ բեր խաղաղություն, բեր միաբանություն քո մարմնի մեջ, բեր սեր, բեր հոգու երանք, որպեսզի դու փառավորվես ու մեծարվես եւ դու հրճակվես ամբողջ աշխարհում։ Այս ամենը խնդրեցի Հիսուս Քրիստոսի թափածան արժանիքներով խաչի վրա, որ իր անձը չխնայեց եւ զոհեց մեր համար։ Փառքը, պատիվը, գովեստը, մեծությունը քեզի ավայելում, որին դու արժանի ես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Հիմա Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենքի հետ լինի, ամեն։ Եվ տանում հանդար ջրերի մոտ, անձիս հանգիստ տալիս, իրավան համար, առաջնորդում արդարության ուղիներում, իմ հովիվը կարիք չէ ունենա, նա կանաչ տեղերում հանգիստ է տալիս, Եվ տանում հանդար ջրերի մոտ, անձիս հանգիստ տալիս, իրավան համար, առաջնորդում արդարության ուղիներում, եւ գնամ, մահի շուքի ձորի մեջ շարիշ եմ վախենամ, որովհետև դու ինձ հետ ես, ով իմ Աստված, քո սերն ու գավազանը մխիթարում են ինձ, դու սեղան ես պատրաստում թշնամիներիս դիմաց, գլուխս յուղով ես օծում, ով իմ Աստված, ու հիմա իմ բաժակը Քրիստիկն է, եւ գնամ, մահի շուքի ձորի մեջ շարիշ եմ վախենամ, որովհետև դու ինձ հետ ես, ով իմ Աստված, քո սերն ու գավազանը մխիթարում են ինձ, դու սեղան ես պատրաստում թշնամիներիս դիմաց, գլուխս յուղով ես օծում,
ով իմ Աստված ու հիմա իմ բաժակը Քրիստին է Իրավի բարի ու ողորմություն ինձ է հետևելու կյանքիս բոլոր օրերում ու հավիտյան Տիրոջ տանն եմ ես բնակվելու Թեև գնամ Արիշուկից օրի մեջ շալիս չվախենամ Որովհետև դու ինձ հետ ես ով իմ Աստված Քո սերն ու գավազանը մխիթարում են ինձ Դու սեղանես պատրաստում վշտամիներից դիված Գլուխս յուղով ես հոծում ով իմ Աստված Ու հիմա իմ բաժակը Քրիստին է Տերն է իմ հովիվը կարիք չեմ ունենալ